հաստատական այս նիստին, ինչ ակնկալել արդ 2018 թվականից հետո այն իրավական գործընթացների վերջաբանին ենք ականատեսել լինելու, թե այս ամ գոնե բեկում պետք է ակնկալել։ Տեսեք, ես առհասարակ Նիկոլ Փաշյանի իշխանացումից հետո Նիկոլ Փաշյանի կողմից դատարանները արգելափակելուց, շրջափակելուց հետո նրա լեկտի հայտարարությունից, որ երբ որ նա ասեց, կա տենց դատավոր, որ իմ ասածը չանի, երբ տես հնգստացում դատավորների մասին, երբ սկսեց քաղաքական հետապնդումների մեջ շղթա, ես այս համակարգից որևէ դրական բան չեմ սպասում։ Ինչու՞, որովհետև Հայաստանի Հանրապետությունում իմ խորին համոզմամբ կա մեկ մարդու իշխանություն։ Այդ մեկ մարդը Թուրքիա և Ադրբեջանի 5-րդ Չարասյան շահերը սպասարկող և ըստ Զայվեջ Չարասյան ներկայացուցիչ մեր տրոյական ձի, Հայաստանի տրոյական ձի, այդ կարգավիճակում ես Նիկոլ Փաշինյանն է։ Հիմա դրանից ինչ պետք է սպասել։ Նիկոլ Փաշինյանը կուզի Արմեն Աշոտյանը կլինի այսօր ազատության մեջ։ Նիկոլ Փաշինյանը կհրահանգի, որ Արմեն Աշոտյանի վրա դնեն մի հատ Քենեդու սպանությունը, կդնեն Քենեդու սպանությունը։ Սա է խնդիրը։ Մեր նպատակը մեկն է, որ մեր հանրությանը, մեր ժողովրդին, մեր քաղաքական հակառակորդներին հստակ ուղերձ ուղղել, որ Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկյալ է, որ Արմեն Աշոտյանը բանտարկված է, քանի որ Արցախն էլ պաշարված է Թուրքի կողմից, Թուրքը պաշարել է Արցախը, Նիկոլ Փաշինյանը բանտարկել է Արմեն Աշոտյանին։ Արցախայինությունը թուրքերի ու ադրբեջանցիների բանտում են, ասինքն բանտարկված են, ազատությունից զրկված են։ Արմեն Աշոտյանն է նրանց կամակատար Նիկոլ Փաշինյանի գործողությունը։ Տարբեր հարցումներով այդուհանդերձ պարզ է դառնում, որ քաղաքացիները տեղեկացված են, որ ունենք երկրում քաղ բանտարկյալներ և առաջին անունը, որ նշում են, Արմեն Աշոտյանը։ 43%-ով կարող են անել քաղաքացիները։ Դուք ամեն ինչը կարող են անել, ոնց կարող են շեղել։ Մարդու պայքարը սահմաններ չունի, մարդու ոգին։ Պարզապես կարելի այդ ոգին կոտրել, հասցնել պլինտուսի մակարդակի, ինչը և անում է Նիկոլ Փաշինյանը, իրականացնելով Բոլթոնի ծրագիրը, ՆԱՏՕ-ա-թուրքական, ըստ որի 18 թվականի սեպտեմբերին Բոլթոնը հայտարարեց, որ հայ ժողովուրդը պետք է հրաժարվի իր պատմական գաղափարներից, և լինում է ոգու պորտքում, ինչպես եղավ 88 թվականին մինչև 18 թվականը, երբ որ հայը հաղթացել։ Նույն մարդն է, պարզապես նայած ով է իշխում, Գարեգին Էջդենն ասում է, նույն բանակը և նույն հասարակությունը, նայած ով է նրան առաջնորդում, կարող է և հրաշագործություններ կատարել, և խայտառակորդներ ծնկի գալ թշնամու առաջ։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչյանի, Սերժ Սարգսյանի կառավարման շրջանում, Վազգեն Սարգսյանի, Վազգեն Մանուկյանի, այդ փառահեղ պլեյադայի կառավարման շրջանում մենք հրաշագործություններ են կատարել մեր ժողովուրդը, մեր ազգը, մեր բանակը, մեր զինվորը, մեր մշակը, մեր մտավորականը։ Իսկ Նիկոլ Փաշինյան կապիտուլյանտի կառավարման շրջանում խայտառակորեն ծնկի են գալիս Թուրքի առաջ, թշնամու առաջ։ Այլ կերպ ինչպես կարող եք բացատրել, որ Նիկոլ Փաշինյան կապիտուլյանտը պարլամենտում կանգնում նայում է Հայաստանի զինանշանին, ասում է, մենք Արարատ լեռան հետ ինչ կապ ունի մեր զինանշանին, 91 թվականի պետությունը ինչ կապ ունի այս զինանշանի հետ, ու ինքը դեռ կառավարում է։ Կառավարում է և հայտարարում է Արցախում սպասվող ցեղասպանության վտանգի մասին, բայց նաև նշում, որ պետք է գնալ խաղաղության գործընթացների։ Իդեպ վերջերս կարծեք Արցախի նախագահի հորդորով ի վերջո Հայաստանի կառավարությունը շուրջ 8 ամի շրջափակումից հետո որոշում է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Ես մեջբերեմ մի հատված մեր կառավարության նամակից, խնդրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որպես միջազգային խաղաղության և անվտանգության պահպանման համար պատասխանատու գլխավոր մարմնի, միջամտել կանխելու զանգվածային վայրագությունները, այդ թվում ռազմական հանցագործությունները։ Ուշացած չէ արդյոք, եւ արդյոք Փաշինյանը չգիտեր այս զանգվածային անկարգությունների և վայրագությունների մասին, երբ հայտարարում էր, թե պատրաստ են նա չէ Արցախը Ադրբեջանի կազմում։ Զարաժան, ոչ միայն ուշացած չի, այլ նաև զավեշտալի, ով ա դիմում Հայաստանի Հանրապետության կառավարիչ, իդեպս Նիկոլ Փաշինյանի, այդ դուք պատմության մեջ ձեզ հայտնի է մի օրինակ, որի համաձայն այդ հանցագործության օժանդակողներից մեկը դիմի ՄԱԿ, Նիկոլ Փաշինյանը Լաչինի Միջանսկի փակման
Արցախը Ադրբեջանին հանձնելու օպերացիայի դերակատարներից մեկն է։ Տնկահայրն է։ Եթե ինքը կանգնում հայտարարում է, ինքն է արցախցիներին գերության մեջ պահել։ Ինքն է նոյեմբերի 9-ից հետո իր ստորագրությունից հրաժարվել։ Ինքն է Լաչինը, Բերձորը, այդ ամբողջ Լաչինի շրջանը, Աղավնո, Սուսը հայաթափել։ Ես եմ արել, ինքն է Թուրքին բերել Գորիս-Կապան ճանապարհ 21 կիլոմետր։ Ինքն է առանց դեմարկացիայի, դելիմիտացիայի հայտարարել Էյվազլու։ Հիմա ումից է բողոքում։ Ես դες բան չեմ տեսել, էլի ոնց որ Բերյան դիմի բանի, Բաղայ դատարան 37 թվականի կամ 38 թվականի սովետի ջարդերը բանանելու համար, քննադատելու համար կամ բացելու։ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Ռեջեփ Թայիփ Էրդողան գործում են նույն դրամաբանության մեջ, Արցախը դնելու Ադրբեջանի կազմում, հայաթափելու կամ հնազանդեցնելու 21-րդ դարի բառապաշերով ինտեգրելու։ Ինտեգրացիա չկա, ինչ ինտեգրացիա, դա ասիմիլյացիա է։ Հերիքա մարդկանց էլ շիտեղ դնեք։ Ադրբեջանի կազմում որևէ ինտեգրացիա չկա, դա ասիմիլյացիա է։ Նախիջևան հայ կա հիմա։ Եթե Ղարաբաղը մտավ Ադրբեջանի կազմ, Ղարաբաղի հայերին, Ղարաբաղին, Արցախի մեր սպասում է Նախիջևանի ճակատագիրը։ Նախիջևանը մի քանի անգամ ավելի շատ տարածք ա եղել ու ինքնավարել կարգավիճակը, այն ինքնավար հանրապետության։ Քանի հայ հիմա այնտեղ ապրում։ Ինչ հեքիաթներ։ Իսկ ով խոսում է ինտեգրացիայի մասին, այդ դավաճան է։ Ով ուզում ալնի, նա ազգի թշնամի է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր աննմանները պատմության մեջ մնալու են հերոստրատի նման, որ ժողովուրդը անիծելու է դրանց գործողությունները։ Գիտեք, ես կհասկանայի, որ ասում եք, ինչքան կարելի է ունքը սարքել ու փոխարեն տալ աշկի, քորացրել է, ամբողջ արձին կուրացրել է։ Ինչքան աշկ ունենք, տվել ջարդել է։ Հիմա էլ մուննա թա գալի, մակիան մի 5 ամիս է դո սпасել, նոր դիմ էին մակել։ Այդ ո՞վ է Լաչինը տվել։ Ո՞վ է Արցախը ճանաչել։ Դուք իշ մեկ Մոսկվայում ուղի եթերում Ալիև Փաշինյան բանավեճը։ Իշ մեկ Ալիևն ի՞նչ է։ Ես գեդինը մտա։ Եթե դիվանագիտական բառապաշարից թարգմանենք մարդկային սովորական բառապաշար, Ալիևն ասեց ընկեր ջան կամ Վլադիմիր Վլադիմիրովիչ, ես Հայաստանի վարչապետես ի՞նչ ասեմ, ինքը Ղարաբաղը ճանաչում է, Սեղանի վրա ճանաչում է Ղարաբաղը Ադրբեջանի մաս, եկել է իմ տարածքում, ինձ ասում է, ես ի՞նչ պետք է անեմ։ Ըստ տրամաբանության, եթե դու ճանաչում ես Արցախը Ադրբեջանի մաս, որը նախատեսված չի նոյեմբերի 9-ի քոյի ստորագրությամբ, դու ի՞նչ բարոյական քաղաքական իրավունք ունես փոսած ասես։ Սարա ջան, ես կարամ դամ քուտունը ասեմ, դու քու երեխուն ինչ չարցարկես։ Կամ փոշիները շուտ հավաքես, թե դու քուտունը, չէ՞։ Եթե ես քեզ վարձով տամ իմ տունը, դա էլ բանա, կգամ կասեմ, գույքես լավ նայի։ Խորվակները փչացել են, տունը մի կեղտոտի, պատերի վրա մի նկարի, ուտեր սա իմ տունը, ես քեզ վարձով եմ տվել, բայց Նիկոլը վարձով չի տվել։ Նիկոլն է սпасած իր տունն է, հիմա հարևանը կարա գա իմ տունը որոշի ես ինչ անեմ։ Նիկոլն ասում է Արցախն Ադրբեջանինն է, Արցախն Ալիևինն է, միաթել Ալիևին ասում է սենց արա։ Փերիք այդ հեքիաթները պատմեք, Նիկոլ, Ալիև, Էրդողան, հայ ազգի 3 պրոբլեմներն են։